Բարի երեկո, Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ինչպես գիտեք, ես բլոգված եմ։ Ես ուղիղ եթեր չեմ կարողանում, վիդեո եմ անում, ուղարկում եմ ընկերներիս, որ տարածեն։ Դե մի հարց կա։ Ուղղակի էլի, ես պետք է ասեմ, որ հազարավոր, գուցե նաև միլիոնավոր հայեր իմանան հարցը ինչի մասին է։ Խոսքի ասում են, ես հռչակագիր, անկախության հռչակագիր, վարչապետ ուզում է այդ հռչակագիրը սահմանադրությունից հանի։ Ուղղակի մի անգամ չեն նստում մարդկանց բացատրեն, ինչ է նշանակում այդ հռչակագիրը, ինչի համար։ Առաջին հայացքից մարդը, նույնիսկ իշխանամետ մարդիկ մտածում են, արա դե անկախության հռչակագիրը, էլի օրինակ, ինչի համար է ուզում այդ հռչակագիրը վերացնի։ Ժողովուրդ ջան, հիմա սենց է, այդ հռչակագիրը ասեմ, դրա իմաստը հեռացնելու, որ դա պետքա չլինի, ինչն է։ Ուրեմն հռչակագրի հենց առաջի կետում գրած է. Հայաստանը կարող է անկախանալ միմիայն Ղարաբաղի հետ միասին։ Ժողովուրդ ջան, դա ինչ հռչակագիր է։ Մի փաստորեն Հայաստանը անկախություն չունի։ Եթե չկա Ղարաբաղը, Հայաստանը չի կարող, իրավունք չունի անկախանա։ Հասկանում եք, դա հռչակագիր է։ Էդ այն հռչակագիրը, որ այդքան ձեզ ասում են։ Էս է, ժողովուրդ ջան։ Հենց առաջի կետում տենց էլ գրած է, Հայաստանը իրավունք ունի անկախանա միայն Ղարաբաղի հետ միասին։ Սա է, ամբողջ գաղտնիքը սրա մեջ է, որ մեր երկրի վարչապետն էլ ասում է, Հայաստանը չի կարողանալ անկախանա այդ հռչակագրով։ Երբեք չի կարա։ Վերջ, էս է գաղտնիքը։ Սա որ լսեք, տարածեք, թող հազարավոր, միլիոնավոր մեր հայերը հասկանան, ինչ է նշանակում այդ հռչակագիրը, որ ուզում են, որ այդ սահմանադրությունից հանեն այդ հռչակագիրը։ Էդի հռչակագիր է։ Դրա ինչն է դրա առավելությունը, ժողովուրդ ջան, որ Հայաստանը երբեք անկախ չլինի։ Դե եթե առանց Ղարաբաղի չի կարա անկախանա, ուրեմն չի անկախանա երբեք, չէ՞։ Մենք ինչ պետք է անենք, պետք է ես իմ 100 տարի ուշ հովաքենք, ես իմ ինչ անենք, Ղարաբաղը ետ բերենք, որ մենք Հայաստանը հռչակենք անկախ պետություն, հա։ Սա է։ Ով լսի, խնդրում եմ, տարածեք, թող մեր հազարավոր, 100 հազարավոր մարդիկ իմանան ինչ է այդ հռչակագրի միտքը, որ ուզում են, որ սահմանադրությունից հանեն։ Եվ վերջ։ Բայց ես մտածում եմ մեկ ուրիշ բան։ Թող լինի հռչակագիր, այդ մասը ուղղակի հանվի։ Մեկ այլ ուրիշ հռչակագիր իրական, անկախության մասով, Հայաստանի անկախության մասով, մեկ այլ ուրիշ հռչակագիր, որոշեն թող լինի, բայց այդ Ղարաբաղի մասը դրա միջից պետք է հանվի։ Եթե Հայաստանը ինչի ձեռք տալի, դա ոչ թե Ադրբեջանի պահանջով, այլ մեզ չի ձեռք տալի։ Եթե Ղարաբաղը չկա, ուրեմն Հայաստանը անկախ պետություն չի կարող լինի, մեր իսկ հռչակագրով։ Ո՞վ մտածի նման բան արի։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, բլոկված եմ, ուրիշ ձև չունեմ, հիմա ուղարկելու եմ ընկերներիս, որտեղ տենակ տարածեք, թող մեր բոլոր ժողովուրդը իմանան, հասկանան դրա իմաստը։